գրեց, թողեց ինձ մոտ, եթե չգամ մինչ առավոտ, կտաս նամակը հորս, դե պատիվ ունեմ։ Պատիվ ունեմ, նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց ետ չեկավ, անմահացավ։ Խնդրում եմ վերցրեք Օլեգ Ղազարյանի կողմից, Հանգրագործի բնիկներ են, եղբայրի, հորեղբոր տղու, ընկերների կողմից։ Ցավակցական ուղերձ են ուղարկել և ձեզ ցանկանում են դրամական փոքրիկ օգնություն ուղարկել են իրենք իրենց կողմից։ Շնորհակալություն։ Ցավակցություն։ Շնորհակալ եմ վերաբերմունքի, մեր վիշտը կիսելու համար։ Շնորհակալություն։ Մենք էլ շնորհակալ ենք, որ մեզ ընդունեցիք։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Իմ փեսան Անգրագոտից Օլեգ Ղազարյան անունով իր եղբայրների և հորեղբոր տղու ընկերների կողմից դրամական փոխհատուցում են ուղարկել ձեր ընտանիքին։ Խնդրում եմ վերցնել։ Ցավակցություն ձեզ։ Հպարտ հայացք, բարի ժպիտ, վերջին խոսքեր, պատիվ ունեմ, բիբլիական Մասիսի պես դուք միշտ հպարտ հայոց սպաներ, պատիվ ունեմ։ Խնդրում եմ վերցրեք Օլեգ Ղազարյանի կողմից հայտի, իր եղբայրների, հորեղբոր տղու և ընկերների կողմից, 100 հազարական դրամով։ Ցավակցություն ձեզ բոլորիդ։ Թող Աստված խաղաղություն բերի, պատերազմներ չլինի։ Թող չլինի։ Դե, ոչ մի տեղ չլինի, խաղաղություն լինի։ Դաշույն կողքին, զենքը ուսին, քայլում էր զգույշ լուսանի պես, որ թշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ քայլքին, նրա արծվի սուր հայացքին, թող դողդողա մեր դարավոր ոսոխը։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ։ Խնդրում եմ այս 100 հազար դրամական փոխհատուցումը Հոլանդիայից, Բելգիայից, Օլեգ Ղազարյանի եղբայրների, ընկերոջ, հորեղբոր տղի կողմից։ Ընդունեք։ Ցավակցություն ձեզ բոլորիդ։ Շնորհակալ ենք։ Թող առողջություն լինի ձեր ընտանիքին։ Ձեզ հատկացվելիք 100 հազարական դրամ Բելգիաբնակ, Հոլանդիաբնակ հայերի կողմից, որոնք հանգրագործիներ են, եղբայրները և հորեղբոր տղեն ընկերները ձեզ հատկացրել են դրամական փոխհատուցում 100 հազար դրամով։ Խնդրում եմ վերցնել։ Շատ շնորհակալություն։ Աստված իրենց էլ շատ, շատ առողջություն եմ ցանկանում, առողջություն եմ ցանկանում։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեզ, որ իրենց հետ աշխատում են, որ իսկականից որ մեր կողքին են։ Շատ շնորհակալ։ Ապրես, մի վախեց, ենը մոտը, էլի, ծիկ տղա է, ուժեղ է։ Հոլանդիայից, Բելգիայից Օլեգ Ղազարյանը, եղբայրներն ու հորեղբոր տղան, ընկերները գումար են փոխհատուցել զոհված ընտանիքներին դրամական, 100 հազար դրամի չափով, իսկ վիրավորներն էլ նույնպես։ Խնդրում եմ ընդունեք։ Շնորհակալություն։ Կողմից, ցավակցում եմ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ։ Զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Հպարտ հայացք, բարի ժպիտ։ Արայ ջան, ձեզ ցավակցում եմ պապայի մահվան առիթով։ Բելգիայից և Հոլանդիայից ձեզ գումար ա փոխհատուցված դրամական, 100 հազարական դրամով Ղազարյան Օլեգի եղբայրների և հորեղբոր տղոջ ընկերոջ կողմից, խնդրում եմ վերցնել։ Շնորհակալություն։ Վերջին խոսքեր, պատիվ ունեմ, բիբլիական Մասիսի պես դուք միշտ տոկուն հայոց սպաներ, պատիվ ունեմ։ Ձեզ մի շնորհակալություն կհայտնենք մեզ ընդունելու համար, խնդրում եմ վերցրեք 100 հազարական դրամի չափով։ Ցավակցում ենք ձեզ, ձեր ընտանիքին, ձեր զոհված բոլոր տղաների ընտանիքներին։ Շնորհակալություն ընդունելու համար։ Ղազարյան Օլեգը, եղբայրներն ու հորեղբոր տղեն, ընկերները 100 հազար դրամական չափով փոխհատուցում են հատկացրել և վիրավոր տղերքին, և զոհված ընտանիքներին։ Խնդրում եմ ընդունեք Գևորգի համար։ եղբայրը, եղբայրները, հորեղբոր տղեն, ընկերները դրամական փոխհատուցում են ուղարկել 100,000 դրամի չափով, խնդրում եմ վերցնել։ Ձեզ համբերություն ենք ցանկանում, թող երկիր խաղաղություն լինի, նման բաներ չկատարվեն։ Ամենաառաջին, ամենակարևորը։ Շնորհակալություն մեզ ընդունելու, մեզ չմերժելու համար։ Շնորհակալություն։ Խնդրում ենք ձեզ մեր կողմից ուղարկված Հոլանդիայից, Բելգիայից, Օլեգ Ղազարյանի կողմից, եղբայրների, հորեղբոր տղու եւ ընկերների կողմից 100,000 դրամ փոխհատուցում։ Խնդրում ենք վերցնել։ Շնորհակալ եմ հարազատի փոխարեն։ Դե մեր ընկերն ա եղել։ Իմ փոխարեն, նաև Այո, ձեզ շնորհակալ ճանաչում եմ։ Հայաստանի, Արցախի յուրաքանչյուր բնակչի փոխարեն շնորհակալություն եմ հայտնում բարերարներին։ Շնորհակալություն ընդունելու համար, փոխանցեք։ Նեցուկ են կանգնում մեզ ու այդ նեցուկ կանգնելով ոգևորում են մեզ։ Ղազարյան Օլեգը իր ախպերներով, հորեղբոր տղով եւ ընկերներով գումար են հատկացրել բոլոր զոհված ընտանիքներին։ Գումարի չափը 100,000-ական դրամով շարունակական գումար ա լինելու եւ վիրավոր ընտանիք, տղեկի ընտանիքներին։ Այս գումարը խնդրում եմ վերցրեք, մայրիկ ջան։ Այս գումարը բռնի, քեզ ենք ուղարկել Արմենին, քեզ սփոփելու, խնդրում ենք վերցրեք, շնորհակալ ենք, որ մեզ ընդունել եք։ Աշկից մեր տեղ եք, սաղին ենք ընդունում, բայց բարեք որ տեղ եք։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Հպարտ հայացք, բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական Մասիսի պես, դուք միշտ խիզախ հայոց սպաներ, պատիվ ունեմ։